Կարմեն Դավթյանը Facebook-յան իր էջում գրել է. «Բա, Զելինսկին հաղթեց։ Միապել պետք կարդալ Միքայել Մինասյանի երեկվա ՆԳ-ի հոդվածը, լիքը կոդեր կային։ Հետ գրություն, Յաման չասեք Կալամոյսկին, լա-լա-լա։ Պետք էր հետևել ռուսական հերոստայնկերությունի վերաբերմունքին, Ար Զելինսկի։ Հետ գրություն, լավ մի ասեք, դե եթե Ռուսաստանը Թրամփին է ընտրել տալիս, Մյուլլերի զեկույցը հաշիվ չի։ Տանում երկրորդ պտույտի ընտրությունների։ Դեմոկրատների Սորոս պապիկի բաց աչքի առաջ։ Հիշեք, Հիլլերին Սորոս պապիկի սանիկն է, իսկ ինքը Սորոսը դեմոկրատների յուզգարը, բա Նիկոլը ոնց երթվաճիտա Դավիթին, Սանասարյան։ Ընդար Սորոսիկներ, դաժե ասում են, պատրաստ է անգամ Արայիկին Հարությունյան, իպիտո, երթվա Պրինաշինյա անել։